Նախ շնորհավորում եմ բոլոր աշակերտներին, ուսանողներին, ծնողներին եւ մարգավարներին նոր ուսումնական տարվա սկսելու կապակցությամբ ցանկանում բոլորին առողջություն, նորանոր ձեռքբերումներ, նոր հաջողություններ նոր ուսումնական տարում եւ անվտանգ երթևեկություն։ Տասօրյակի աշխատանքները բարձր մակարդակով կազմակերպելու համար ճանապարհային ոստիկանությունը կատարել է բավականին նախապատրաստական աշխատանքներ, հատկապես բոլոր դպրոցամերձ փողոցների գծանշումները արդեն ավարտված է, բոլոր դպրոցների մոտակայքում ճանապարհը կահավորված է համապատասխան նշաններով, ճանապարհային նշաններով եւ գծանշումները մոտեցել է ավարտին։ Ինչպես նաեւ այս տասօրյակի ընթացքում ճանապարհային ոստիկանության ողջ անձնակազմը աշխատելու է հատուկ աշխատանքային գրաֆիկով, մեր կողմից ամեն ինչ արվելու է, որպեսզի տասօրյակը կարողանանք ամփոփել առանց երեխաների մասնակցությամբ տեղի ունեցած ճանապարհատրանսպորտային պատահարների։ Խնդրած կլինեի մեր բոլոր ծնողներին, մանկավարժներին առաջին օրից ևեթ ուսուցանել նոր դպրոց հաճախող երեխաներին ճանապարհը անցնելու կանոնները եւ մնացած տարական այն կանոնները, որոնք վերաբերվում են ճանապարհային երթևեկության անվտանգությանը։ Խնդրած կլինեի իրենց օրինակով ուսուցանեն երեխաներին ճանապարհը կտրել անցնել սահմանված տեղերով, որը որ ցավոք սրտի հիմնականում չպահպանելը վերջանում է դժբախտ պատահարներով։ Ինչքան էլ որ մենք նախապատրաստում ենք այս տասօրյակի աշխատանքներին, այնուամենայնիվ տարիների փորձը ցույց է տվել, որ անկանխատեսելի են դառնում երեխաների մասնակցությամբ ճանապարհատրանսպորտային պատահարները։ Փորձենք այս տարին ուշագրավ դարձնել նրանով, որ կարողանանք տասօրյակը նորից եմ կրկնում ավարտենք առանց դժբախտ պատահարների, առանց մանկահասակ երեխաների մասնակցությամբ տեղի ունեցած պատահարների։ Երևի թե ձեզ գետակրկերի անցած տարվա վիճակագրությունը, ինչպես է ավարտվել անցած տարվա տասօրյակը, 2010 թվականի ընթացքում, այդ տասօրյակի ընթացքում Հայաստանի Հանրապետությունում գրանցվել է 6 ճանապարհատրանսպորտային պատահարներ, խոսքը մանկահասակ երեխաների մասնակցությամբ տեղի ունեցած պատահարներին է, որոնց հետևանքով զոհվել է 1 եւ վիրավորվել 6 երեխաներ։ Նորից ցանկանում եմ ես շնորհավորել մեր բոլոր մանկավարներին եւ երեխաներին նոր ուսումնական տարվա սկսվելու կապակցությամբ։ Հույսով եմ, որ բոլորը ըմբռնումով կմոտենան այս հարցին, բոլորը կօգնեն ճանապարհային ոստիկանությանը, որպեսզի կարողանանք ցանկալի արդյունքներով ամփոփել այս տարվա կազմակերպած տասօրյակը։ Ինչ խոսք մեծ անելիքներ ունեք դուք, մեծ անելիքներ ունեն մանկավարժները, հույսով եմ, որ բոլորովս մի համուր կերպով աշխատանքներ կտանենք, որպեսզի ոչ մի երեխա, ոչ մի ընտանիք դժբախտություն չտեսնի, ոչ մի երեխա մասնակից չդառնա ճանապարհատրանսպորտային պատահարների։ Այսքան։ Այո, ուշադրություն երեխաներ են նշանաբանող տասօրյակ է, բայց մենք տասօրյակ ենք անվանում միջոցառմանը, այնքանով, որքանով որ հատուկ միջոցառումներ այս տասօրյակի ընթացքում իրականացվելու է, բայց շարունակական է լինելու ընդհանուր տարվող աշխատանքները։ Տասօրյակից հետո նույնպես դուք դպրոցների մոտակայքում առավոտյան եւ դասերի ավարտից հետո կտեսնեք ճանապարհային ոստիկանության աշխատակիցներ, նպատակն է ապահովել տուն, դպրոց, տուն ճանապարհին երեխաների անվտանգ երթևեկությունը։ Ենթակա է փոփոխման պարտադիր միայն 5 սովետական ժամանակներից եկած վարչական իրավունքի վկայականները, մինչեւ 2011 թվականի դեկտեմբերի 31-ը պետք է փոփոխվի։ Վերջին ժամկետը դա է։ Պատահարների, ուրեմն 2011 թվականի, քանի որ այսօր վերջին օրն է, դեռևս չենք ապոփել 8 ամիս, 2011 թվականի 7 ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետությունում գրանցվել է 1135 ճանապարհատրանսպորտային պատահար, որոնց հետևանքով զոհվել են 150 եւ մարնական վնասվածքներ ստացել 1697 մարդ։ Նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատությամբ պատահարների քանակը աճել է 143-ով,
զոհերի թիվը 14-ով եւ վիրավորների թիվը 357-ով։ Արդեն մի քանի անգամ պարզաբանումներ տվել ենք այս աճի հետ կապված։ Մի կողմից ապա համակարգի ներդրումն է որոշակի չափով նպաստել բոլոր պատահարների գրանցմանը եւ արհեստականորեն աճ է ստացվել։ Մյուս կողմից ներմուծվող տրանսպորտային միջոցների քանակը շատ ինտենսիվ կարգով աճում է։ Միայն 2011 թվականի 7 ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետությունը ներմուծվել 15428 տրանսպորտային միջոց։ Եթե վերցնենք 2010 թիվը եւ 2011 թիվը միասին, մոտավորապես 35000 տրանսպորտային միջոց աճել է միայն 2010 եւ 2011 թվականների 7 ամիսների ընթացքում։ Այսինքն, եթե հաշվի առնենք ընդհանուր Հայաստանի Հանրապետությունում շահագործվող տրանսպորտային միջոցների քանակը եւ այս ժամանակաշրջանի աճը, կտեսնենք, որ մոտավորապես 15% տրանսպորտային միջոցների աճ է գրանցվել Հայաստանի Հանրապետությունում, այն էլ արագընթաց նոր մոդիֆիկացիաների եվրոպական արտադրության տրանսպորտային միջոցներ հիմնականում։ Անցած տարի մենք 59 ճանապարհ տրանսպորտային պատահարներ ենք ունեցել 10 օրյակի ընթացքում, եւ այդ պատահարներին մասնակից ոչ մի վարորդ երևի թե առավոտ տնից դուրս գալուց հաստատ ինքը չի մտածել, որ կարող է ինքը վթարի ենթարկվել կամ ինչ-որ մեկի երեխային վրայերթի ենթարկել։ Ոչ ոք ապահովագրված չի, ուղղակի պետք է ես խնդրեմ եւ պահանջեմ մեր բոլոր ծնողներից այս օրերին առավել ուրախ լինել, ղեկը չանձնեն անչափահաս երեխաներին, ու մնացած վարորդներն էլ եմ ասում, խնդրում ու պահանջում եմ առավել ուրախ լինել, չգերազանցել սահմանված արագությունը, հատկապես դպրոցամերձ փողոցներում, որտեղ որ ճանապարհները կահավորված են հետիոտնային անցատեղ նշաններով եւ գծանշումներով, հատկապես այդ վայրերում լինել առավել ուրախ եւ իրենց իսկ արարքով ինչ որ մեկի ընտանիք չդժբախտացնել։